Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 38, երկնիշ և միանիշ թվերի գումարումը։ Վարժություն 215, գործողությունը մեկնաբանիր նկարի միջոցով։ 5-ին գումարած 2 հավասար է 7, 5-ին գումարած 5 հավասար է 10, 5-ին գումարած 7 հավասար է 12։ Վարժություն 216, պատասխանիր հարցին և կատարիր գործողությունը։ Քանի տասնյակ կա յուրաքանչյուր խմբում։ Առաջինում 1 տասնյակ, երկրորդում 2, երրորդում 3։ Գործողությունները կկատարեք ինքնուրույն։ Վարժություն 217, հաշվիր գումարը։ Այս դեպքում նույնպես գործողությունները կկատարեք ինքնուրույն։ Վարժություն 218, յուրաքանչյուր նկարին համապատասխան կազմիր հավասարություն։ 22-ին գումարած 8, 36-ին գումարած 8, 25-ին գումարած 9, 47-ին գումարած 9 և 34-ին գումարած 7։ Վարժություն 219, օգտվելով նկարներից կատարիր գործողությունները։ 25-ին գումարած 7, 28-ին գումարած 6։ Վարժություն 220, ինչ ենք սովորել մենք այսօր, որոնք են քո սովորած նոր վարժությունները։ Սրանք պարզապես մաթեմատիկական գործողություններ են, որոնք սովորել ենք կատարել։